Իսկ այժմ դիմավորեք Արտուր Բուրնուչյան եւ ընկերներ։ Ոչ մի բան դեռ չի հասկացա։ Այդ դեպով շարունակեք։ Հաջորդ համարը կներկայացնեք անապատից։ Քաշ ջան, էլի հարց չկա, բայց ո՞նց ենք տենց արագ գնում անապատ։ Ո՞նց ուզում եք հասեք։ Ո՞նց 2 րոպեում Հայաստանից հասակ Եգիպտոս, այ տենց էլ Եգիպտոսից կհասնեք անապատ 2 րոպեում։ Անապատը Եգիպտոսում է։ Ահա, անապատն էլ Եգիպտոսում է։ Գնացեք։